Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրահեռական թողարկումն է բարևսեզի։ Լուսեդեսած վերջնամենի ամսագրին 47-րդ համարը։ Արևելյան Հայաստանի մեջ ԱՄՆ թեսպանահանդիպած Արցախյան բրիդեղը հանված երեխաներուն հետ։ Արցախցիները գվստահեցուն անիրադեսական ծրագիր է պետության տված յուրաքանչյուր շնչին 3 միլիոն դրամով գրեթե անհնարին է լալու նորմալ բնակարան ձեռք բերիլը։ Հրապարակ։ Մենք կիրառենք էթնիկ զդում եզրույթ թող ամբող խորհուրդ տվա բացառապես ցեղասպանություն փառք իրարիլ Արմինե Մարտիրոսյան։ Այդ ժամանի մեջ հայտնաբերված են 1500 դարավաշինություններում մնացորդներ, բանալի ջերաշակեղություն ու ֆլամինգոներու միգրացիային կախարդական քեղեցկությունը։ Բանի ֆուտբոլային ակումբը հայկական եկեղեցին բակը քրդերեն դեսահլովակ է նկարահանած։ Լուսեդեսած վերջնամենի ամսագիրին 47-րդ համարը որոշաբիգին պատկերված Արևմտյան Հայաստանի զավագաշիլ քորգիի նկարը։ Այս համարը ներկայացված են շարք մակայավոր թեմաներ, որոնք առնչվին հայաց պատմության ու մշակութային ժառանգությանը։ Կարելի առանձնացնել հետևյալ նյութերը՝ ցուցահանդես նվիրված հայկական ժառանգությանը, արձանագրություններ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 6-րդ ամառային համասահմանին, Աշոտ Հարությունյանի հոդվածը սերվինթաշնակերի մասին, որտեղ կքննարկվի այս պատմական փաստաթուղթին կարևորությունն ու ատոյիրակորցման հեռանկարները, մեր Հարությունյանի տեսակետները սերվինթաշնակերին վերաբերյալ։ Հնդկաստանի մեջ անդարձ է կատարված Արցախի հայկական պատմամշակութային ժառանգության սպառնացող վտանգներուն հրադարակված է կոմիդասականի պարտիտուրտանի ու կլավիրը։ Ամսագրին հայերեն, անգլերեն, ֆրանսերեն տարբերակներ կրնագտնիլ հետևյալ հումով։ Սյունիքի մարզային քրադարանի մեջ ամռանամիսներուն անցկացված է 27 միջոցառում։ Այցելությունների թիվը կազմած է 7364, նոր քննացված ընթերցողների թիվը 1201։ Իրականացված է ամռանային դպրոց ծրագիրը ներառելով անգլերենի դասընթացներ, ֆիլմեր ու թիթումներ, ընթերցանության ժամեր, վիկտորինաներ և խաղեր։ Ամերիկյան անգյուն այցելած Ամերիկայի Միացյալ Նահանգներու թեսպան Քրիստինա Քուին, որ հանդիպած է Արցախյան բրիդեղը հանված անձերուն հետ, և ստորագրված է փոխմբռնման հուշագիր։ Քրադարանի մեջ կազմակերպված են քրեական երաշտական ցերեկույթներ, թատերական ներկայացումներ, քիրքի քննարկումներ և ընթերցումներ, հունիս 1-ի միջոցառմամբ մեկնարկած է մանկական բաժնին ամառային ծրագիրը, մուլտֆիլմեր ու դիտում, հեքիաթային ժամ, խաղ, մրցույթներ և բացօթյա ընթերցասրահ։ Քրադարանը համագործակցած է ՀԳ-ներու և քրական խմբակներուն հետ, կազմակերպելով հանդիպումներ ԴԱԲ-ի ոլորտներու ներկայացուցիչներուն հետ։ Ամռանը հյուրընկալված է նաև Փարամազիայի դասարդական միության երեխաները և ամառային ուրախ դպրոց ծրագիրը։ Ընտանեկան քրադարանավար ծրագրին շրջանակը քրադարանավարներն այցելած են տարեսներու խնամքին կենտրոններ և հասուցած քիրքեր ընթերցողներուն։ Արցախցիներու բնակարանային ապահովման պետական ծրագիրը շուրջ 3 ամիս կգործե, սակայն ասատեն, թեռ ոչ մի ընտանիք բնակարան ստացած է։ Կողմնորոշվելու համար միայն 30 ընտանիք է հավաստագիր ստացած, բայց չեն քներ կամ կառուցել բնակարան։ Աշխատանքի և ընկերական հարցերու նախարարության հայտնած է, որ մինչև այժմ ստացված է շուրջ 600 ընտանիք ընդդիմում, բայց բնակավայրերու վերաբերյալ վիճակագրություն դեռ չկա։ Հավաստագիրները կտրամադրվի նախորոք, իսկ բնական ձեռքբերելու գործողությունները կսկսվին ատոնցի ման վրա։ Վերջին ամիսներին աջած է Արցախցիներու Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու դիմումներու քանակը։ Հայտնի է, որ բնականային ծրագրին պայմաններով յուրաքանչյուր շնչին 3 միլիոն դրամ հատկացումը շատերու համար անիրադեսական է և դժվարանա բնական ձեռքբերիլը։ Քանի որ առաջ քաղաքացիական ներկայացուցիչներ առաջացան զրուցած է միջազգային քրեական թաթանին դադախաս Լյուիս Մորենո Գամպոյին հետ, ով նշած է ՄԱԿ-ի ցեղասպանության մասին ամաձանագրին կարևորությունը և միջազգային հանրության բարդավորությունը արձականքելու Արցախին մեր ցեղասպանության ռիսկին։ Օգամբո խորհուրդ է տված աղցացիներին ավելի ակտիվ և ոչ թե սպասիր, որ այլ մարդիկ իրենց փոխարեն հանդես քան։ Անընդգծած է, որ այս աշխարհը փոխված է և պետք է շարունակաբար բարձրացնել Արցախին հարցը միջազգային այցյաններու մեջ։ Օգամբո նաև շեշտած է, որ պետք է կիրառել ցեղասպանություն փառը, քանի որ ադերմինը կռնաստիպի միջազգային հանրության պատասխանատվության ենթարկել փակվին։ Անառաջարկած է, որ արցախցիները ստանջեշտության թիմեր միջազգային ազյաներում։ Քերիներու հարցնալ քննարկված է որպես արցախցիներու ընդհանուր խնդիր։ Օգամբո առաջարկած է, որ քերիներուն հարցը պետք է ընդգրկվի նաև միջազգային ազյաներում, ինչպես նաև պետք է ակտիվ պահել Արցախի վերադարձին հարցը։ Աննշած է, որ Արցախի վերադարձը պետք է լա առանցքային թեմա, սակայն այդ հարցը պետք է մանրամասն քննարկվի նոր հանդիպումներուն ընթացքը։ Հանդիպումը տևած է մոտ 2 ժամ և կպլանավորվի նոր հանդիպում, որ ընթացքը ավելի խորացված քննարկումներ կարվին։ Այդ ժամանի մեջ պեղումներու արդյունքը հայտնաբերված է 1500 դարավաշինություններու մնացորդներ ուսումնասիրությունների ցույցը տված, որ աշինությունները պատկանած են 15-րդ հարի վանքին։ Պեղումներու ընթացքը գտածնյութերը կներառեն աղոթքին վայրեր, տաճարի մասեր և հնագիտական այլ առարկաներ։ Այս հայտնագործությունները կարևոր են պատմության և մշակույթի ուսումնասիրության համար։
քանի որ ադոն հնարավորություն կուտանվելու ցիտաշրջանին պատմական զարգացումները։ Հնարավոր է, որ վանքը եղած է հայկական եւ ընդհանրապես վերացուցած հայերու դեմ իրականացված ցեղասպանության տարիներին 1915 թվականից եղերնի կոտորածներ են իդ հայերը կրկին բնակություն են հաստատած Ադյամանին մեջ։ 1871 թվական Ադյամանի մեջ կապրել 52 հայ ընտանիք, Ադյամանի մեջ ծնված ֆրանսիական դիմադրության շարժման հերոս Միսակ Մանուշյան։ Արդյունք ամենք եղեցիկ եւ պատմական շինությունները, որոնք հայտնաբերվել վինաստարածքներում մեջ կփաստեն հայկական մշակութային ժառանգության կարևորությունը եւ հայերու պատմական ներկայությունը արևմտյան Հայաստանին մեջ։ Վանալիճը, որը կգտնվի արևմտյան Հայաստանի մեջ, ֆլամինգոներու համար կարևոր հանգրվան է, աշնան իրան են դեպի Աֆրիկա, իսկ հանանը հագարակ ուղությամբ ճվելու ճանապարհին։ Տաք եղանակին ատեմ, երբ մտնոլորտը կսկսե դականալ, ասկ եղեցիկ թռչունները կհավաքվին Վանալիճը իրենց մեծ մարմիններով, նրբաճաշակ վզերով ու երկար ոտքերով գրավելով աչելիներու ուշադրությունը։ Անոնք օգտվի Վանալիճի սննդային տարածքին, որտեղ կմնա մինչև նոյեմբերին վերջ, ապա կդեղափոխվին ավելի տաք շրջաններ։ Լուսանկարեն հարված են Փիթլի սախլաշրջանի Արջեշի հատվածը, դարվա այս եղանակին Վանալիճին ժամանակավոր բնակիչներուն ու անոնց բարերը նկալելու նպատակով Արջեշկի ժամանին բազմաթիվ լուսանկարիչներ տարբեր վայրեր են։ Թուրքական մեդիայի մեջ լայն տարածում է գտած Վանի ֆուտբոլային Վասպուր ակումբին սեզոնային նոր հագուստ ներգաղթող դեսահոլովակը։ Պատճառն այն է, որ դեսահոլովակի մեջ ներառված երկը քրդերեն է, այլ ոչ թե թուրքերեն։ Հատկանշական է նաև, որ դեսահոլովակը նկարահանված է Աժեմյան Թուրքիայի մեջ գտնվող Վանալիճի նախթամար կղզին Սուրբ Խաչակական եկեղեցին տարածքը։ Հայտնի է նաև, որ նման դեսահոլովակը նկարահանված նաև Ամեստրո ֆուտբոլային ակումբը։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։